Բարև ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Նախագահական հրամանակիր թիվ 45, օրենսդրական 2018 թվականի ընտրություններուն վերաբերյալ։ Արնոտ Բելդրամը ֆրանսական հերոսականության մեկ անվանագիրը դարձավ, այսպես ողջունեց Նախագահ Էմանուել Մակրոնը։ Աֆրինը դարձավ զեփազմասք հակամարտության կետրոն։ Թուրքիան իր դեսաթաշտեն դուրս ցկած է անվտանգության հիմնական սպառնալիքը։ Նախագահական հրամանակիր թիվ 45, օրենսդրական 2018 թվականի ընտրություններուն վերաբերյալ Հանրապետության նախագահը հաշվի առնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության 93-րդ հոդվածը եւ ընդդրական օրենսգիրքը կհայտարարե։ Ասկայն ժողովի հերթական ընտրություններ, հոդված 92, ասկայն ժողովի հերթական ընտրությունը տեղի ունենա անոր լիազորդներու ավարդին նախորդող ոչ ուշ կան 60 եւ ոչ ուշ կան 30 օր առաջ։ Ասկայն ժողովի արդահերտ ընտրությունը տեղի ունենա ասկայն ժողովը արձակել է յետք ոչ ուշ կան 60 եւ ոչ ուշ կան 30 օրվա ընթացքին։ Ասկայն ժողովի ընտրությունը կհայտարարվի Հանրապետության նախագահի հրամանակիրով։ Գհրամանակրի հետեւյալը, հոդված 1, հաշվի առնելով ողջ ընդրական օրացույցը, տեխնազուներու նախնական ցանգը ուժի մեջ կմտնի 2018 թվականի փետրվար 1-ին։ Հոդված 2, հաշվի առնելով ողջ ընդրական օրացույցը, տեխնազուներու ցանգը կփակվի 2018 թվականի հոկտեմբեր 22-ին։ Հոդված 3, հաշվի առնելով ողջ ընդրական օրացույցը, օրենսդրական ընտրությունները տեղի ունենան 2018 թվականի նոյեմբեր 22-ին մինչև նոյեմբեր 30։ Հոդված 4, հաշվի առնելով ողջ ընդրական օրացույցը, օրենսդրական ընտրություններուն արդյունքները կներկայացվին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ասկայն ժողովի կետրոնական ընդրական հանձնաժողովին կողմէ 2018 թվականի տեկտեմբեր 8-ին եւ կհրապարակվին ներքին գործերու նախարարության կողմէ նախագահի հրամանով։ Հանրապետության նախագահը, հաշվի առնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության 93-րդ հոդվածն ու ընդրական օրենսգիրքը, հոդված 93, Նորընդիր ասկայն ժողովի առաջին նստաշրջանը գկումարվի պատգամավորներու ընդրութենեն եւ գետրոնական ընդրական հանձնաժողովի ընդրություններուն արդյունքները հրաբարագել են ոչ ուշ կան 15 օր հետո։ Արդահերտ ընդրության բարականերուն Նորընդիր ասկայն ժողովի առաջին նստաշրջանը գկումարվի պատգամավորներու ընդրութենեն եւ գետրոնական ընդրական հանձնաժողովի ընդրություններուն արդյունքները հրաբարագել է ոչ ուշ կան 30 օր հետո։ Գետրոնական ընդրական հանձնաժողովը բարդավոր է ընտրություններուն արդյունքները հրապարակելու ոչ ուշ կան 10 օր հետո։ Գհրամանակրի հետևյալը, հոդված 1, հաշվի առնելով ողջ ընդրական օրացույցը եւ օրենսդրական ընտրություններուն հրապարակված արդյունքները, Նորընդիր ասկայն ժողովի երկրորդ գումարին առաջին նստաշրջանը տեղի ունենա 2019 թվականի հունվար 18-ին մինչև 20-ը։ Հոդված 2. Նորընդիր ասկայն ժողովի առաջին նստաշրջանի վայրը գորոշվի գետրոնական ընդրական հանձնաժողովին կողմէ։ Նստաշրջանեն ոչ ուշ կան 3 ամիս առաջ։ Հանրապետության նախագահը, հաշվի առնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ Հանրապետության նախագահի ընտրության վերաբերյալ 70-րդ հոդվածը, 71-րդ հոդվածը եւ 72-րդ հոդվածը գհրամանակրի հետեւյալը։ Հոդված 1. Նորընդիր ասկայն ժողովի երկրորդ գումարման առաջին նստաշրջանի ժամանակ ասկայն ժողովին կողմ է գնդրվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նոր նախագահը 5 տարվա ժամկետով։ Գարին, 2 թեկտեմբեր 2017 թվական։ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Սա ասկայն հադուկ հարկանքի դուրքմն է, մատուցված շորեքշապտի մարդի 28-ին, ոստիկանության կնդաբետ Արնոտ Բելդրամի հիշադակին, որ 44 տարեկան հասակինս գետնվեցավ Ռադուան Լակտիմի ցերկով, երբ անդրեպեսի մեծ վաճառադանմը մեջ փոխարինած էր բադանթիմը։ Այս պաշտոնական արարողությունը, որ գազմագերբված է բոլոր զինվորականներու հարկանքի դուրք մատուցելու բադվո հրաբարագին վրա, գոքեգոչե զինք որպես մահացած ֆրանսային ծառայելու իր առաքելությունը իրականացնելու բահին եւ որպես ֆրանսական հերոսականություն։ Ինչպես շեշտադրեց Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնը իր թամփանական խոսքով, ոստիկանի քաչակորձության այս քայլը, որով ան իր կյանքը տվավ բրգելու համար ուրիշիմը, հազարավոր մարդկանց կողմէ որակվեցավ որպես ասկայն սկացմունքի արդահայտություն։ Նաև ավակ դպրոցի եւ քոլեջի հարյուրավոր ուսանողներու կողմէ, որոնք եկած էին ողջունելու անոր շքերթը Փարիզի փողոցներով, որոնք սահմանակծված էին ուղեկանելով եւ շարժական ոստիկաններով, այրուցիով եւ հրշեջներով, իրենց համասկեսներով։
Ժամը 10-ի սահմաններուն մեկ վարգյանի լրություն դիրեց բոլոր ոստիկանատուներեն եւ թաղաբեդարաներեն ներս։ Նաեւ եկեղեցիներուն, հրաբարակներուն, հուղարգավորներու շարասյունին մեջ։ Բանթեոնի եւ ֆրանսացի մեծակույն անձերուն նվիրված հուշարձաններու տարածքին։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը միացած է ազգային հարկանկի դուրքի երթին, որտեղի ունեցած է 11.5-ի եւ 12-ի միջև մեկ վարգյան լրությամբ եւ մասնակցած է արարողության ամբողջ ընթացքին։ Քրո Համիթե Եղիթը անդրադառնալով Աֆրինի շուրջ տեղի ունեցող զարգացումներուն նշած է, որ Ռուսաստանի համար Սուրիո մեջ առաջնահերթությունը Իդլիբն է, իսկ արդարություն և զարգացում գուսակցության համար Աֆրինի մեջ սալաֆիական խումբերու համար ջամփա փանալն է։ Համիթե Եղիթը հունվար 20-ին Թուրքիո զինված ուժերուն կողմէ Աֆրինի տարածքին սկսած ռազմական գործողության շրջանակներեն ներս ընդգծած է, որ Աֆրինի ռազմական գործողությունն սկսելու հիմնական կարևոր պատճառը Սուրիո քաղաքականության թուլացումն է եւ Իդլիբի համար մարդերու սկսիլն է։ Համիթե Եղիթը մասնավորապես նշած է, Սուրիո դարբեր ճակատներեն ջիհադիստներ տեղափոխված են Իդլիբ։ Հետաքրքիր է, որ բոլորը որպես տարահանման կետրոն նախընտրած են Իդլիբը, քանի որ անոնք Իդլիբը գտի դարգեն որպես անվտանգ դարպաս դեպի Թուրքիա։ Սա կնշանակե, որ ջիհադիստական ներուժը Թուրքիո պատասխանատվության տակ կգտնվի։ Եղիթը նշած է, որ Աֆրինի ռազմական գործողությունը իրականության մեջ ներքին քաղաքականությանն ուղված քարոշչություն է։ Գործողության համար կնշեին, թե 3 օրվա ընթացքին կմտնենք Աֆրին, մինչդեռ Աֆրին մտածեն միայն 58-րդ օրը։ Այս տեսանկյունն ալ հաղթանակը չէ, սա ինքին բարդություն է։ Քրողը նշած է, որ առաջին 30 օրվա ընթացքին թուրքական կողմը շատ մեծ գորուսներ տված է։ Արավելակույնը գրծեր են առաջ երթալ 6-7 կիլոմետր։ Այս տանտաղ առաջընթացը լիակադար ցախողանք է։ Թուրքական կողմը Աֆրին գրծամտնել միայն միջազգային զարգացումներուն հետևանքով եւ այն ալ առանց դիմադրության։ Համիթե Եղիթը հայտարարած է, որ Աֆրինի կետրոնին թուրքական թրոշակի ծածանումը ներքին քաղաքականության մեջ որպես հաղթանակ ներգրավելը միջազգային իրավունքի տեսանկյունից Թուրքիային բացասական արդյունքներ ու կհանգեցնի։ Թրոշակի ծածանումը կնշանակե ինքնիշխան պետության տարածքային ամբողջականության խախտում։ Արդարության եւ զարգացման գուսակցությունը ինչքան ալ բնթե, որ հապշտագիտ չէ, միջազգային իրավունքի տեսանկյունից գործողության այսպիսի ավարտը ոչ այլ ինչ է, քան բռնակրավում։ Սուրիո կառավարությունը նույնպես այս գործողությունը որակած է որպես բռնակրավման գործողություն։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ Թուրքիան կարևոր նշանակություն ունի Ամերիկյան Միացյալ Նահանգների, Գերմանիա, Ռուսաստանի եւ ամբողջ միջին արևելքի աշխարհակահաղական հաշվարկներուն համար։ Դժբախտաբար շատ հավանական է, որ Թուրքիան փախվի դնդեսական մեծ ճգնաժամի, ԳԿՌ-ի Սքատ Մակդոնալդը The National Interest-ին դված իր հոդվածով։ 1990-ականներու ավարտն ու 21-րդ դարի առաջին տասնամյակը Թուրքիո մեջ անցավ քաղաքական գայունության ետնաբատկերով, դնդեսական աճով, քնաճի սանցումով եւ սովորական քաղաքացիներու կյանքի մագարտագի բարելավմամբ։ 2000-ականներուն Էրդողանի արդարություն եւ զարգացում գուսակցությունը հաջորդական 9 ինդրություններուն հաղթանակ տոնած է 2002-ին, 2007-ին եւ 2011 թվականին, հետո հունիսին եւ 2015 թվականի նոյեմբերին, բայց 2016 թվականի հուլիսին ռազմական հեղաշրջումը նախանշեց Թուրքիո քաղաքականության մեջ շրջաթարցային գետը։ Ռազմական հեղաշրջման անհաջող փորձեն հետո Էրդողանը սկսեցավ իր ինքնահաստատման ընթացքը, սահմանապահելով քաղաքական ազատությունը, հանուն ազգային անվտանգության։ Էրդողանը երկիրը մաքրեց Գյուլենի կողմնակիցներին, ջնշում կորցրեց քրդական փոքրամասնություններուն վրա եւ սուրիական քրդերուն թեմ սկսեցավ ռազմական գործողություն։ Ինչալ Ալլամյան երկիրը դնդեսություն կրնա ամենամեծ խնդիրներն ի հայտ բերել, որուն հետալ փախվեցավ Թուրքիան։ 2017 թվականի Թուրքիո դնդեսական աճը գազմեց 7%։ Թուրքիո դնդեսական վիճակին վրա ուշադրություն դարձուց նաև Արժույթի միջազգային ֆոնդը, նշելով, խոցելին այն է, որ Թուրքիո դնդեսությունը արդակին ֆինանսավորման մեծ պահանջ ունի։ Անոր արժութային վահուստները շատ սահմանափակ են, գմեց նա գարչաժամկետ դրամակլուխի ներհոսներուն իր գախազությունը, իսկ արժույթի աստեցության մագարտագի վտանգ կբարձրանա։ Նշենք, որ 2018 թվականի մարտին Moody's ռեյտինգային կորձակալությունը նվազեցուց Թուրքիո վարգանիշը BA1-ին դարձնելով BA2-ի, միաժամանակ պահպանելով իր բացասական կանխատեսումը Թուրքիային վերաբերյալ, ինչպես հայտարարած են Moody's-ն, կառավարությունը ինչպես կերևա, դակավին կենտրոնացած է արդյունավետ դրամավարգային քաղաքականության վնաս հասցնելու գարժաժամկետ միջոցներուն եւ հիմնարար դնդեսական փոփոխություններուն վրա։
Այսօրվա համար այսքանը։ Մնացեք խաղաղությամբ։